Մարտի 22-ին ժամը 10:15-ին ոստիկանության Վարդենիսի բաժնում ավազակության վերաբերյալ հաղորդում ստացվեց։ Լեռնագործների փողոցում բնակվող 31-ամյա կնոջ մայրն առավոտյան 8-ի սահմաններում աշխատանքի էր գնացել ու դուռը բաց թողել։ Այնուհետև զուգագուլպան դեմքին քաշած Միկին էր մտել տուն, հարձակվել 31-ամյա տանտիրուհու վրա ու դեզադոր փչել աչքերին։ Նա բռնություն գործադրելով ու դանակով սպառնալով պահանջել էր ողջ ոսկեղենն ու գումարը, ապա հափշտակել ոսկյաշղթա, ականջողեր ու 70,000 դրամ, այնուհետև հեռացել։ Վարդենիսի ոստիկանները համագործակցելով Գեղարքունիքի մարզային վարչության ծառայողների հետ արագ ու պրոֆեսիոնալ աշխատանքի շնորհիվ դեպքից կարճ ժամանակ անց հանցագործությունը բացահայտեցին։ 37-ամյա կինը, որը Մարտունի քաղաքի բնակիչ է, հայտնաբերվեց։ Իրավապահները ճշտեցին, որ նա շարժվում է մայրաքաղաքի ուղղությամբ։ Տեղեկությունը փոխանցվեց Գեղարքունիքի և Կոտայքի մարզերի պարեկներին ու Չարենցավանի ոստիկաններին։ Համատեղ աշխատանքի արդյունքում էլ Սևան-Երևան ճանապարհին նա ձերբակալվեց։ Դանակը հայտնաբերվել է նրա խուզարկությամբ, հայտնաբերվել են փող, ոսկեղեն և այլն։ Կինը ներկայացվել է նախաքննական մարմնին, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։